Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արեմտյան Հայաստանը։ Շերմուխ։ Պադրուց շրջանի մեջ խաղողի այգի եւ քինի կորձարան գործընցնել է յետ Արցախցի կորձարան Արցախի մեջ նոր նախաձեռնությունս սկսած է։ Եվրոպական խորհրդի փանացևին մեջ ཐադաբարձված է Արցախի մեջ հայկական մշակութային արժեքներու ոչնչացման ուղված Բաքվի քաղաքականություն։ Ադերբեջանի հայցը ոչ անդեղձե ոչ իրական։ Հայաստան խնդրեց միջազգային դատարանին մերժել այն։ Բետագան բյուջեյեն օժանդակությունը ստացող 2023 թվականի յենթակառուցվածքային նախարքի ձերը ախալկալակի մեջ։ Մահացածը լրացված ցեղասպանություն։ Հայ ժողովրդի հոլոկոստը քիրքի հերինակա։ Ներսես շնորհալի մահվան 850-ամյա գինարթիվ հովեր երկչախումբը համերկային ծրագիր՝ դի ներգայացնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ։ Արեմդյան Հայաստանի մեջ բազում չերմուկներ կան, որոնց մեվ ոմանց մոտ առաջացած են մեծ ու փոքր բնագավայրեր։ Արեմդյան Հայաստանի չերմուկ բնագավայրը քրագանության մեջը հիշադակվի չերմեկ, չերմիկ աղավաղված ծևերով։ Հին ժամանակ կգոչվեր աբառնի կամ ամիանոս։ Դարպեր ժամանակներու համարված է քյուղ ավան քաղակ։ Գգտնուви արևմտյան Հայաստանի հարավ-արևմտյան mass-ը դիկրանագերտ քաղաքեն հյուսիս-արևմուտք։ Քյուղախաղակի մեջ են գանցնի եւ traditsia xagogmian փոքրիկ ցգնարատ ըդդակմա։ Գլիման մեղմ է։ Ունի բարեբեր հողեր, բտղադու շատ այքիներ։ Հատկապես հայտնի է dance-ով, նուրով եւ խաղողով։ Քյուրա-คารակեն 1.2 կիլոմետր հեռավորությամբ, ԳՓԽ-ին, Զզմփային, Դակ աղբյուրներ, ճերմուկներ, որոնք խմելու համար পিডանի չեն, սակայն ունին փուժիջ հատկություններ։ Անոնց մասին հաշտակություն ունի Մաթեոս Ուրհայեցի։ Ճերմուկի մոտ Լերան վրա գտնվի Համանուն Փերթը, որը գարուցված է հայերու ցերկով Դակավին 9-երորդ տարուն։ Այժմ ալմիչնաթարյան այդ Փերթը, որ турքերը աղավաղած ծևով գկոչեն ճերմիկ կանքում է։ Չերմուկ 19-րդ դարու սկիզբները ուներ մոտ 1000 դուն փնագիճ, իսկ 1872-73 թվականներուն շուրջ 350 դուն, որոնուն մոտ կեսը գազմեային հայերը։ Արաջին համաշխարային բادرազմին նախորդած տարիներուն անոր դուներուն թիվը ավելի քան 400 էր։ Հայերն ունեին երկու վարժարան՝ դղաներու եւ աղջիկներու։ 20-րդ դարու սկիզբները երկու վարժարանի աշակերտ-աշակերտուհիներու թիվը գահստներ ավելի քան 100։ Չերմուկի եւ Համանուն Խավարագի հայ բնակչությունը եւս Արեմտյան Հայաստանի մյուս շրջաններու հայերուն հետ միասին 1915 թվականին massamp ոչնչացված եւ massampալ դեղահանված են թուրքերու կողմէ։ Հադրուտ շրջանի մեծ թagher եւ ᱫող քյուղերու մեջ 300 հազար խաղողի վազ եւ քինի կորձարան գործընցնել է յետք։ Գործարար Սամվել Գրիգորյան չէ հրաժարած խաղողակորձութենե։ Կարասուն Չորսորիա վադերազմին հետևանքով Այքին գործընծնել է յետք պայմանավորվածություն ցերկբերաձե եւս սկսած նոր Այքիի ստեղծման վրա աշխատել։ Արմենպրեսի հետ զրույցի ընթացքում Գորձարար Գրիգորյան նշաձե, որ փոխված է Այքիի այքի աշխարակրությունը, բայց քանի թեր Արցախի մեջ է՝ পিডի Շարունագե Այքիները ստեղծել։ Անոր խոսկով արդեն 7 տարի է իվերգը զբաղի խաղողագործությամբ եւ այդ կորձին մեջ մասնակի դացած է, կորձը գիսա ծկելու գարիք չի դեսներ։ Նոր աykiն zagashat համայնքի տարածքին է։ 2021 թվականի սեպտեմբերի 1-ին դնգած են առաջին սյունը։ Այսօրվան հրությամբ արդեն ունինք 100 000 խաղողի վազ, որոնք ներմուծած են Ֆրանսայեն։ Ունենք խաղողի 5 տեսակ, որոնք նաև պիտի օգտակար ծվին ворակյալ քինիներ ստեղծելու նպատակով, նշadze Գրիգորյան։ Այքի առաջին ֆերկը պիտի ստանան 2024 թվականին, որուն ընթացքին կհպadrastvին նաև քինի կորձարանը գառուցելու։ Անփոփելով խոսքը Սամվել Գրիգորյանը շեշտե, որ քանի թեր այդ հողին վրայ են պիտի շարունակեն այքիներ հիմնել։ Արևմտյան Հայաստանը մեծ երախտիկով գվերապերի այն հայերուն, որոնք անգաղ դժվարությունները գշարունագեն շնցնել իրենց հողը եւը ստեղծել աշխատադեղեր։ Արավելքան երբեք այսօր Արցախ փոլորիս աշխացության գարիք ունի։ Եվրոպական խորհրդարանը ընդունած է մշակույթի համար նոր եվրոպական օրակարգի եւ միջազգային մշակութային հարաբերություններու համար եվրոպական միության նոր ռազմավարության իրականացում փանացեւ։ Փանաթեվինի մեջ ընդդառնաց կգադարվի հագամարտային կոդիներում մեջ աշխատային արժեքներու պաշտպանության հարցերուն եւ գտադաբարդվի վերջին հագամարդություններու ժամանակ բատմագան քեղարվեստական եւ աշխատային ճարակության նպատակա ուղված ոչնչացումը Եվրոպական խորհրդարանի անվտանգային եւ ճարտարապետական հարցերով յենթագոմիդեի նախագահ Նաթալի Լուազոյիստորակրաց, իմ նույն խնփակցության անդամ Պետրաս Աուստրեվիչուսի գողմե համը ըստորակրված լրամշակման հիմնվրա հստակ կքննադատվի նաեւ Արցախի մեջ հայկական աշխատային արժեքներով ոչնչացման ուղված ադրբեջանի շարունակական քաղաքականությունը։ Փանացևի 78-րդ կենդին մեջ մասնավորապես նշված է։ Եվրոպական խորհրդարանը գոչկուղե հանցնաժողովին խստիվ ཐադաբարդել վերջին հագամարդությունների ոընծքին, բատմագան քեղարվեստական եւ աշխատային ժարագության ոչնչացումը, ինչպես նաե՝ բատմագան քեղարվեստական եւ աշխատային ժարագության համագարկված եւ քաղաքական գամքղափարագան շարժարիտներով նպատակա ուղված ոչնչացումը։ Եվրոպական խորհրդարանը գոչկուղե հանցնաժողովին խստիվ ཐադաբարդել նաև ինքնիշխան պետությունների, ժողովուրդներու կամ փոկրամասնություններու ինքնության եւ աշխագույթի արմադապես վերացումը ներարյալ լեռնային ղարափաղի մեջ եւ անոր շրջակայքը հայկական աշխագութային ճարակությունը ոչնչացնելու եւ ժխտելու ադրբեջանի շարունակական քաղաքականությունը։ Արևմտյան Հայաստանը հերթական թեփքով դարցanakրե, որ հայկական մշակութային գոթողները լավակույնս կընան բահբանել միայն հայերը։ Բর্ণազավթված դարաշրջանուն մեծ մասամբ կը բղձվին քրիստոնեական գոթողները։ Այնինչ որ դեղի ունեցավ ջուղայի խաչքարերուն հետ, լավակույնս կը նկարակրե ադրբեջանական գործանարար քաղաքականությունը։ Միացյալ աշխարհի գազամերգության արտարաթադության միջազգային դատարանին մեջ Ադրբեջանի նERGայացուցած միջանկյալ միջոցներու հայցը ոչ անգերց ոչ իրագան բան չէ։ Միացյալ աշխարհի գազամերգության արտարաթադության միջազգային դատարանին մեջ Հայաստանի թեմ Ադրբեջանի նERGայացուցած հայցի քննարկման ժամանակ իր ամփոփիչ ելույթին մեջ նշած է միջազգային իրավական հարցերով Հայաստանի նERGայացուցիչ Եղիշե Գիրագոսյան ավելցնելով որ Հայաստանը խնդրել է դատարանին մերժել Ադրբեջանի նERGայացուցած Հայցը ինչպես ԻՑইউՍ-ին իրավախորհրդատուները, Ադրբեջանի միջանկյալ միջոցներով հայցը ոչ անգերծ, ոչ իրական բան չէ։ Այն նախատեսված է գերծ հավասարության դպավորություն ստեղծելու համար։ Ելելով բանավոր ելույթներեն, Հայաստան դադարին գտնրե ամբողջաբես մերժել Ադրբեջանի գողմե միջանկյալ միջոցներով հայցը։ Նշած է Գիրագոսյան։ Եզրափակելով Գիրագոսյան շնորհակալություն հայտնadze Միացյալ Ասկերո գազմագերբության արտարածադության միջազգային դատարանին՝ Հայաստանի Հանրապետության ամբողջ պատվիրակության ընդունելության համար։ Բռնազավտիջ Ադրբեջան հերթական ցավոտ հարվածը կստանա իրավական դեսանգյուն է, որ ինքնին զսփող մեխանիզմ կհանդիսանա։ Բետագան բյուջեի միջոցներով 2023 թվականին ախալքալակի մեծ 4 միլիոն 182.667 լարի արժող 4 ենթագարուցվածքային նախագից կիրականացվի։ Համայնքապետարանը հունվարի 31-ին իր նիստի ընթացքում հաստատեց այս բոլոր նախագիծերը եւ դեղական բյուջեին համաձեգ օժանդակության հատկացումը։ Նախագիցերը հետեւյալն են. Սուլդա եւ Դադեշ քյուղերու ճրմուղ գայանի գարուցում, քաղավոր ճրակիցի եւ չրամբարի դեղածրում։ Карсеп апնիա ջանապարի վերագանքնում, Աբուլ քարտիկամ ջանապարի վերագանքնում, Փթենա Չունչխա ջանապարի վերագանքնում։ Արեմտյան Հայաստանը Թրագանգը կնահատե յենթագառուցվածներու զարգացման ուղված կորձողությունները, որոնք կնբաստեն դվյալ տարածքին մեջ հայության ապրելագերբի պայմաններով բարելավման։ Մահացած է արժանինցի քրոխ Սուլիմ Գրանովսկի, ով գրած է լրացված ցեղասպանություն հայ ժողովրդի հոլոկոստը քիրքը, գահորդ է դեղի հայկական Դիարյո Արմենիա թերթը։ Գրանովսկի 99 տարեկան էր։ 2014 թվականի մայիսին Գրանովսկի հայերու ցեղասպանության մասին սպաներեն քիրք ներկայացուցած է։ Քիրքին մեջ աննշած է, որ նման ողբերկության պայմաններում է հստակ դիրքորոշում ցուցեղել է հրադաբ բարդավորությունը։ Հاصلով իր քրկին մասին, Գրանովսկին նշաձև, որ շենքերուն մեծ մասը այդ թվին Գոստանդու բոլսո կղխավոր մզգիտները գառուցած են հայ ջարդարաբետները։ Հայ ճաշտոնիաները թրկական իշխանության խորհրդականներն էին, բայց այդ կեղծ խաղաղություն էր։ Այն թերսևորված է Դագավին 1915 թվականի հայերու թեմ գազམ་герբված ցեղասպանությունը սկսելեն առաջ։ Ընթամենը Քանիմը Դարվա ընդհացքին 1895 թվականնը սկսյալ Գարմիր Սուլտան Աբդุลհամիթ, ձոր այսպես կանվանային Արյունարփու ըլալուն բաճարով սկսավ 300.000 հայերու փնաճնջումը, նշած է Գրանովսկի։ Արեմտյան Հայաստանը ցավակցություն կհայտնե ագանավոր Քրագանակեդի Մահվան արթիվ։ Այն ինչ որ գդարած է ան, পিডի մնա բաթմության մեջ որբես արթարության բայคารին մեջ իրականացված կարևոր церքբերուն։ Հովեր Պետագան Երջախումբի հիմնադիր ռեկավար Գոմիդասի անվան Պետագան Երաժշտանոցի նախագահ Սոնա Հովհաննիսյան ազատություն Գայանին թված հարցազրույցի ընթացքին նշաձé, որ հայ փանաստեց Մադենակիր Երաժիշտ Երկահան Ներսես Շնորհալիի մահվան 850-րդ տարելիցին արթիվ Հովեր Երջախումբին առաջարկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ ներգայացնել համերկային ծրագիր մեկ ժամ տևողությամբ։ Դասամյակներ շարունակ Հովեր երկչախումբը երաժշտասերներուն փոխանցած է <th>արերու ընթացքին գուդակված թե հայ հոգևոր երկը թե հայ եւ արևմտաեվրոպական լավակային կորձեր ժամանակագից հեղինակներու ստեղծագործություններ եւ ինչպես կշեշտե Սոնահովաննիսյան այն հարստությունը որ մենք ունինք հոգևոր խմբերային երաժշտության ընդգրկման մեջ ինչ որ mass-ով փոքրիկ mass-ով մենք ներգայացնենք մեր սիրելի ունգընթիրին Այժմ Միասին ունենք հովեր երկչախումբի գادرումներն 1-ը։ Meray Sorvan Larahos. Minch nor hantibum mnatsek parya.